մեր պետականությունը, մեր անկախությունը, մեր ինքնիշխանությունը եւ այսօր մենք կարող ենք արձանագրել որ այդ ծանր փորձությունների միջով մենք անցանք առանց քաղաքացիական բախումների առանց նույնիսկ մի կրակոցի եւ դա առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շնորհիվ ձեր շնորհիվ եւ այդ ձեզ Հայաստանի բոլոր քաղաքացիներին շնորհակալություն եմ հայտնում այդ պատասխանատու դժվար բայց պատասխանատու կեցվածքի համար որովհետեւ այդ հիմա է որ շատ փաստեր բացվում են ի հայտ են գալիս եւ դուք հիմա արդեն նույնիսկ գաղտնալսված ձայնագրություններ լսելու հնարավորություն ունենալով կարող եք սեփական վերլուծություն անել եւ տեսնել ինչ է կատարվել ինչից հետո բայց այն ժամանակ երբ շատ բան եւ ամեն ինչ խառն է այդ ժամանակ Հայաստանի քաղաքացին հանդես եկավ հստակ պետականամետ կեցվածքով ոչ թե հանուն մեր իշխանության ոչ թե հանուն ընդդիմության կամ որևէ այլ քաղաքական նկատառումներով այլ հանուն պետականության հանուն ինքնիշխանության հանուն քաղաքացիության եւ սա մեր կարևոր ձեռքբերումներից մեկն է նախորդ ամիսներին բայց ես ուզում եմ հավատալ նաեւ համոզված եմ դրանում որ իշխանության ուղղված ամենաքստմնելի մեղադրանքներին դուք հավատ չարժանացրիք նաև այն պատճառով որ Հայաստանի իշխանությունը հոգևոր եւ արժեքային կապով կապված է սեփական ժողովրդի հետ մենք հավատացեք զգացել ենք այն ինչ դուք եք զգացել մենք ապրել ենք այն ինչ դուք եք ապրել Եվ այս ամենը եւ այդ տարապանքի ճանապարով անցել ենք եւ հասել ենք այսօր միայն մի պատճառով մենք ասել ենք որ մենք ժողովրդից ստացած իշխանությունը չենք կարող թողնել անտեր չենք կարող թողնել ամեն պատահածի եւ մենք ժողովրդից ստացած իշխանությունը կարող ենք վերադարձնել միայն ժողովրդի Ահա ուրեմն այդ պահը եկել է վիճակը նետված է եւ այսօր Հայաստանի Հանրապետության այն քաղաքացին որը նոյեմբեր-դեկտեմբերին թույլ չտվեց իշխանության բռնազավթում թույլ չտվեց պետականության անկում ահա այսօր այդ քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն իշխանություն է եւ հունիսի 20-ին իրացնելու է իր բարձրագույն իշխանությունը եւ մենք սա դժվարությունների հաղթահարման առաջին կարևոր քայլն է որովհետեւ այո մենք անցել ենք աղետի միջով բայց չենք քանդվել մենք ամուր մնացել ենք մեր դիրքերում դուք ամուր մնացել եք ձեր դիրքերում եւ այսօրվա Քաղաքական իրավիճակի առանձնահատկությունը եւ տարբերությունը 2018 թվականից հետեւյալն է։ Այն ժամանակ մենք էինք ձեզ դուխ տալիս։ Հիմա դուք եք մեզ դուխ տալիս։ Եվ դա շատ կարևոր է եւ դա շնորհակալություն եմ արդեն ձեզ։ Շատ ախոսվում որ ընտրակաշարքների մասին ընտրակաշարքներ են տալիս բաժանում ես ձեզ ասել էի որ ընտրակաշարքով գործելու մտածություն ունեցող ուժերը թող չփորձեն այսօր արդեն մենք ունենք ընտրակաշարքների գործով առաջին ձերբակալվածները Եվ որևէ մեկը չկասկածի, որ մենք ի վիճակի ենք
armatahil anel, jovorti kamkhayi vra aporininel gortelu, tsankatsats ports, tsankatsats mtadrutyun. 2020 թվականի հունիսի 20-ին մենք Հայաստանի նոր ապագայի հիմքը պետք է դնենք միասին։ Մեր ամենակարևոր խնդիրը մեր անվտանգությունն է, և մենք մեր անվտանգությունը պիտի ապահովենք առաջին հերթին մեր զինված ուժերի, մեր բանակի վերափոխումների և բարեփոխումների միջոցով։ Առաջիկա հիմա արդեն սկսել է, և ընտրություններից հետո մեծ թափով կշարունակվի Հայաստանի բանակի բարեփոխումների գործընթացը։ Հայաստանը պետք է անցնի պրոֆեսիոնալ բանակի։ Ինչ նշանակում պրոֆեսիոնալ բանակ։ Պրոֆեսիոնալ բանակ նշանակում է, որ այնտեղի ծառայողները օրվա մեջ 24 ժամ, շաբաթվա մեջ 7 օր, ամսվա մեջ 30-31 օր, տարվա մեջ 12 ամիս իրենք աշխատում են որպես զինվորական։ Ինչի եմ սա ասում, հիմա հարց կնչի, հիմա այդպես չի, հիմա այդքան էլ այդպես չի, որովհետև տեսեք, օրինակ պայմանագրային զինծառայողները, իրենք 14 օր, 15 կամ 16 օր զբաղված են լինում մարտական հերթապահության խնդիրներով, մնացած ամսվա մնացած մասը ասենք այլ գործերով են զբաղվում, գյուղատնտեսություն, մեկը տաքսի ավարում, մեկը արհեստավոր է, բայց բանակը պետք է, բանակում ծառայողը պետք է լինի անընդհատ, ուրիշ գործով պիտի չզբաղվի, և միակ գործը, որով ինքը պետք է զբաղվի, պետք է լինի մարտունակության բարձրացումը, մարտավարական և ռազմավարական գիտելիքների մեծացումը, զենք զինամթերքին տիրապետելու հմտությունների կատարելագործումը, ռազմական հմտությունների իմացությունը։ Այս ընթացքում մենք նաև որոշակի բարեփոխումների պիտի ենթարկենք ժամկետային զինծառայությունը, և ժամկետային զինծառայության մոդելի ժամկետների վերաբերյալ պետք է կարևոր բարեփոխումներ իրականացնենք։ Սրա հետ կապված կան մի քանի մասնագիտական առաջարկներ, և մենք առաջարկներից որևէ մեկը կտրենք լայն հանրային քննարկումների արդյունքում։ Բայց նաև ես ուզում եմ ասել հետևյալը, այսօր շատ են ասում, որ օրինակ 20 թվականից առաջ ինչու մենք չենք խոսել բաց բանակցային գործընթացի իրադարձությունների մասին, իրականում մենք խոսել ենք, բայց ոչ ուղիղ, որովհետև ուղիղ խոսելը կբերեր շատ ավելի բարդ և շատ ավելի վաղ հետևանքների, բայց մենք հիշում ենք 2018 թվականից անընդհատ խոսում ենք ՀԴՄ կտրոն պահանջելու կարևորության մասին, խոսում ենք բյուջեի մուտքերի և ելքերի համամասնությունը ճիշտ պահելու մասին, անընդհատ ասում ենք, որ ՀԴՄ կտրոն ուզելը կապ ունի բանակի հետ, կապ ունի զինվորի հետ, կապ ունի զինվորի հացի հետ, և հիմա էլ ենք դա ասում, որովհետև անվտանգությունը առաջին հերթին բյուջե է, ծախսեր, ձեռքբերումներ, պատշաճ աշխատավարձ այդ պրոֆեսիոնալ զինվորի համար, որովհետև եթե մենք ուզում ենք պրոֆեսիոնալ զինվոր, պիտի ունենանք պրոֆեսիոնալ զինվորին վայել աշխատավարձ, իսկ դա անելու համար մի տարբերակ կա, որ Հայաստանում տնտեսությունը լինի ակտիվ և մարդիկ աշխատեն, հարստանան և հարստացնեն, և այս ուղղությունն է լինելու մեր առաջիկա անելիքների հիմքում։ Մենք մտադիրենք, և ես վստահ եմ, որ մենք դա աներկբակ անենք, որովհետև դրա փորձը մենք արդեն ունենք, տարեկան միջինը 7% տնտեսական աճ, թոշակների բարձրացում, այս պայմաններում մեր միջին թոշակը 43,000 դրամ է,
մենք պլանավորում ենք միջին կենսաթոշակը ավելացնել մոտավորապես հասնել 68,000 դրամի։ Մենք 2000 եւ մենք սա կարող ենք անել ժողովուրդ։ Շատ են այսօր քննադատում են, ասում են իրանք կառավարել չգիտեն, իրանք երկիրը կառավարել չգիտեն, իրանք տնտեսությունը կառավարել չգիտեն։ Մենք ոչ ճգնաժամային բնականոն ճանապարհով կառավարման մի տարի ենք ունեցել, դա 2019 թվականն է եղել։ Ինչ արդյունք ունենք մենք 2019 թվականին։ 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունը ապահովել է եվրասիական տարածաշրջանում ամենաբարձր տնտեսական աճը։ Հաջորդը, ոնց է դա արտահայտվել մարդկանց կյանքում։ Ասենք տնտեսական աճ, մարդկանց ի՞նչ դրանից։ Մարդկանց այն դրանից, որ 2019 թվականի ընթացքում մենք Հանրապետությունում 1,200,000 մարդու մի տարվա մեջ, ասենք տարի ու կեսվա մեջ, աշխատավարձը կամ թոշակը կամ նպաստը բարձրացրել են։ Մենք չենք ասում, որ այն թոշակը, որ իրենք այսօր ստանում ենք, դա բավարար է։ Մենք ուրիշ բան ենք ասում։ Ասում ենք, թոշակը Հայաստանի Հանրապետությունում այնքան ցածր է եղել, որ մենք հենց մի 10 տարի էլ պետք է հաբարձացնենք, որպեսզի կարողանանք հասնենք պատշաճ մարդավարի մակարդակի։ Բայց այս ամենի չանելու համար մեզ պետք է տրամադրել աշխատանքի։ Մեր երազանքները, այո, այս պատերազմի արդյունքում մեր շատ երազանքներ փլուզվել են։ Ապագայի նկատմամբ մեր լավատեսությունը փլուզվել է, բայց մենք պետք է վերգտնենք այդ լավատեսությունը և երազանքը։ Դա է պատճառը, որ մենք ընտրություններին մասնակցում ենք այս կարգախոսով ապագա կա, կա ապագա, բայց մեր մեծագույն խնդիրն է, որ դա ոչ թե ուղղակի վերնագիր լինի, ոչ թե ուղղակի կարգախոս լինի, այլ դա լինի հոգեվիճակ, դա լինի հոգեբանություն, դա լինի վճռականություն, դա լինի հաստատակամություն, դա լինի գիտակցում, որ ապագան ուրիշները չէ, որ մեզ համար ստեղծելու են, այլ մենք մեր սեփական ձեռքերով, մեր դրախտավար հայրենիքում պիտի ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե քար-քար կառուցենք այդ ապագան, և պետք է կառուցենք և ստեղծենք խաղաղ զարգացման դարաշրջան Հայաստանի Հանրապետության համար, որովհետև մեր պատմությունը ցույց է տվել, որ այն տարաշրջանում, երբ որ հայ ժողովուրդը կարողանում է ապրել խաղաղ միջավայրում, հայ ժողովուրդը զարգանում է, հարստանում է, ուժեղանում է, և հայ ժողովուրդը կառուցում ոչ միայն երազում է, այլև իրականացնում է ազատ, բարեկեցիկ, անվտանգ կյանքով ապրելու իր երազանքը։ Եվ ուրեմն, մենք պետք է այս ընտրությունների արդյունքում վերգտնենք պատերազմում կորցրած մեր երազանքը։ Մենք այս ընտրությունների արդյունքում պետք է վերգտնենք պատերազմի արդյունքում կորցրած մեր վստահությունը ապագայի նկատմամբ, մեր վստահությունը, մեր վճռականությունը, որ այս երեխեքի ապագան լինելու է ազատ և երջանիկ, և դուք այդ վճռականության համար խնդրում եմ, կոչ եմ անում, գնացեք ընտրական տեղամասեր և քվեարկեք քաղաքացիական պայմանագրի հուշարձության օգտին, վերցնելով համար 3 քվեարկիկը և հստակ արձանագրելով այս մասը կարևոր է, մի օգտ է, ստեղ եմ, որ բանա, մի հատ պաուզա եմ մտնում, ասում եմ հստակ արձանագրելով, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, որից հետո դուք ասում եք կա ապագա։ Հոգ միրոքը հիմի, մի քիչ հետ պել է մոտ կա ենք անում, ու նույն տոնով, թե նույն տոնով, նույն տոնը կարևորը։ Եվ դուք 2021 թվականի հունիսի 20-ին կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ գնալ ընտրական տեղամասեր և արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, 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 ապագա
Apa dacă? Ce mandate poxarin meg, poxarte mandator. Robert, să cânti. Cine bolori? Apartanul meu bolori. E frunzul meu bolori tare. La vei George, străcalen să, străcalen. Nu vei cunoaște.